հարյուր տարի առաջ մի հինավուրց ժողովուրդ որոշեցին իսպար վերացնել, բնաջնջել։ Մեծ եղերնը կոտորեց 1.5 միլիոն հայ։ 1.5 միլիոն հայի համար այլևս երբեք չծակեց արեգակը։ Այսօր, ինչպես երբեք, պետք է որ հայը բազմանա, ազնվանա և նոր սերունդներ տա։ Հոգնիր Տիրամայր, որ երբեք հանկարծ ոչ մի օրորոց չմնա դատարկ, թող որ երկունքին լսվի մանկան ճիչ, նոր կյանք հավետող իրական հրաշք։ Մասնակցիր կյանքի ծաղիկ ակցիային։